Բերքին ողջույն, Բերքին բարև Արթուր։ Բարև։ Մենք շարունակում ենք մեր զրույցը հունիսի 10-ին 2024 թվականին։ Ուրեմն ես խնդրում եմ, որովհետև քեզ ընդհատեցի, դու շարունակես պատմել Հայաստանում 3 սկսած հանրահավաքի, պիկետների, ծրագրերի եւ ընդհանրապես այն մասին, թե ինչ է տեղի ունենում։ Դե երեք փաստորեն իշխանություններին եւ ընդդիմությանը իմիջայլոց տրվեց 96 ժամ ժամանակ, 4 օր, որպեսի կայանա ազգային ժողովի նիստ, որտեղ կներկայացվի իշխող վարչապետի հրաժարականը եւ կընտրվի նոր վարչապետ։ Ու այդ գործընթացը սկսվեց Պարլամենտ փողոցը այսօր փակ է, կոչ է արվել ուրեմն բոլոր գործարարներին, բոլոր աշխատակիցներին, ուրեմն տոտալ գործադուլ սկսվի Հայաստանում, եւ 4 օրվա ընթացքում այդ հարցը լուծվի։ Բագրատ Սրբազանը ասեց, որ մենք անցել ենք մի քանի փուլ, սկզբից փաստորեն առաջարկել ենք ինքը հրաժարական տա կամովին, որից հաստատ Փաշինյանը հրաժարվել է։ Երկրորդ փուլում ուրեմն Սրբազանը հանդիպել է քաղաքական կուսակցությունների եւ ոլորտային մասնագետների հետ։ Գիտենք, որ կուսակցությունների հետ է հանդիպել։ Չէ, չգիտենք։ Մի քանի կուսակցություն հարցազրույցներ տվել են, որոնք հանդիպել են, բայց բոլորի ցանկը չունենք, չէ։ Բայց հնչեցվել է, որ մոտ 40 կուսակցության հետ հանդիպել են, դե ընդհանուր 147 կուսակցություն կա Հայաստանում, բայց այս վերջի երկու շաբաթում 4 կուսակցություն էլի բացվել, հա։ Երրորդ փուլով փաստորեն գնացին պետական կառավարման կառույցներ եւ ցույց տրվեց, որ այդ կառույցները ինքնուրույն չեն եւ միմիայն լսում են 1 հոգու հրահանգներ, Փաշինյանի հրահանգները կատարող են եւ արտաքին գործերի նախարարությունը եւ դատախազությունը եւ քրեական ծառայությունը եւ կառավարությունը, հենց ինքը կառավարությունը մի օր էլ ընդեր են գնացել։ Եվ ցույց տրվեց, որ այդ ամեն ինչը ուղեկցվում էր ոստիկանական բռնաճնշումներով, պահվածքով, մարդկանց փողոցներից ուղակի հավաքում, տանում էին, կալանավորում են, միջև այսօր էլ կալանքի տակ կան մարդիկ, շատ վատ վերաբերմունքի են արժանանում այդ երիտասարդները, դարվում է միայն նրան համար, որ վախեցնեն մնացածին, չմասնակցեն այդ միտինգներին, մարդկանց միտինգներին քչանալը նաև դրանով է ուղեկցվում, որովհետև լրատվականներով անթադ գրում են, որ զենքով մարդիկ կարող են այնտեղ լինեն, կրակոցներ կարող լինել, իրար կարող սպանում են լանցետով, իրար վիզ են կտրում եւ ինչ ցնոր միտք ասես, այդ քարոզչական մեքենան օգտագործում է եւ դա անհետեւանք չի մնում։ Եվ պետական հեռուստաընկերությունը ՀՄԿ-ը ծառայում է հակակարոզի, ասեն հանրային հեռուստաընկերությունը, որևիցե ընդդիմադիր այդ շարժմանը, շարժման մարդկանց չեն հրավիրում, չեն բանավիճում, ծրագրերը չեն հակադրում իրար։ Ասենք Պետրոս Ղազարյանը կանչում է Արամ Սարգսյանին ու 55 րոպե խոսում են, կամ կանչում են ինչ-որ պատգամավորի, երկուսն էլ իշխանական, ու իրար հետ հարցազրույց են բարում, անիմաստ որևիցե։ Իսկ Հայաստանում կա ընդդիմադիր լրատվամիջոց։ Ընդդիմադիր լրատվամիջոց չկա Հայաստանում, ոչ։ Բոլորը սնվում են, ուրեմն կներես Լիլիթ, բոլորը սնվում են կամ ընդդիմությունից, կամ սևդո ընդդիմությունից, կամ իշխանությունից, կամ աշխարհակաղակական կենտրոնների կողմից սնվող քարոզիչներ են, որոնք բացել են տենց լրատվականներ ու շատ լավ իրանք բանը, որևիցե անկախ մարդ մուտք չունի այդ լրատվամիջոցներին։ Օրինակ ես իմ օրինակի վրա կարամ բերեմ, որ
Մինչև 2020-21 թվական իմ ստատուսները Facebook-յան տարբեր լրատվականներ տարածում էին։ Անգամ հեռուստաընկերություններով էին ստատուսները իմ կարդում։ Բայց մի դեպքից հետո, երբ որ ես հոդված էի գրել, որ իրանք հրապարակեին, այդ խմբագիրը ասեց, այս մտքերը պետք է փոխենք, այսպես ձևակերպենք, ես ասացի, դուք սխալ եք ասում, որովհետև պատմական իրադարձությունը այդպես չի եղել, իմ գրածը ճիշտ է, դուք հիմա սխալ պատմական ձևով եք մեկնաբանում դա, ինքը ասեց, եթե դու ուրեմն չհամաձայնվում ես սա փոխել, ուրեմն երբևիցե քո այդ ոչ հարցազրույց, ոչ հոդվածներ այլևս չի տպվելու, ու տենց էլ եղավ, 2020 թվականի դեպքից հետո իմ ոչ մի ստատուս, ոչ մի հարցազրույց, ոչ մի բան որևիցե լրատվականով չի գնում։ Այ մենք հիմա այս որ 4-5 անգամ հարցազրույց ենք տալու, դա մենք ենք կազմակերպել քո հետ, առանց որևիցե լրատվականի ու խոսում տարածում ենք, որտեղ ոչ մի լրատվական չի տարածում է։ Սև ցուցակում եմ ես ընդել բոլորի համար։ Ես քեզ ավելին ասեմ, ինձ հետ իբրև թե ինչ որ անկախ լրագրող, անկախ, թեև լրագրողը անկախ չի լինում, միշտ կախյալ է իրեն վարձատրողից, պարզապես որոշակի քաղաքական գաղափարական կողմնորոշում ունենալով, եւ դու գիտես, երբ Մոնդի հետ ես խոսում, ում հետ ես խոսում, գիտես, որ Ֆիգարոյի հետ ես խոսում, ում հետ, այսինքն գոյություն են քաղաքական գաղափարական խնդիրներ, դա նորմալ երևույթ է Հայաստանում, ասում են անկախ, եւ այդ անկախներից մեկը ինձ այդ հարցազրույց արեց, առաջին մասը հրատարակեցին, երկրորդ մասը ասացին ոչ։ Ես այդպիսի բան չէի տեսել։ Կոնտեքստ են խմբագրում փոխում, ու եթերներից ընդհանրապես խուսափում են, որպեսի հետո վերախմբագրեն, ջնջեն, կտրեն, հա, այդպես, դրա համար, չէ, քո հարցին, որ անկախ մամուլ կա, չկա Հայաստանում, անկախ մամուլ, դա միֆ է, շատ վերահսկվող մամուլա։ Անդիմադիր, որովհետև ես տեսնում եմ, որ հայելի ամ, հա, կետ ամ, նայում եմ ստիպված, Արթուր, երբեք չէի նայում, բայց հիմա նայում եմ, տեսնեմ ինչ են ասում, ովքեր են հյուրերը, կամ 168 այդ Սաթիկ Սեյրանյանի, նույն մարդիկ եւ նույն քարոզը, ես այնտեղ օրինակ կուզենայի, որպեսզի ասենք, թե նույն այդ Անժելա Թովմասյան, թե ինչ է դրա անունը, չգիտեմ, ենթադրենք, եթե դու լրատվամիջոց ես, դու պիտի անպայման հրավիրես նաեւ, ինչու՞ չէ, իշխանամետ, մի հատ հասկանաս, գուցե, ասիր, գուցե վերջին հաշվով մենք բոլորս ապուշ ենք, չէ, իշխանամետ մեկը կգա ու մեզ կբա, Սոպիկ Սաֆարյանին բեր, թող ինքնաբացահայտվի, եւ մեր արջեր ինքնաբացահայտվի, որտեւ ես ու դու նրան չենք նայ ուրիշտեղ, ենթադրում եմ, չնայած հայելիում էլ չենք նայ, բայց բոլոր դեպքերում լավ պարզեցինք, որ չկա համաձայն, ազատ կարող է մամուլը, պիտի լինի ազատ, անկախ լինել չի կարող, բայց ես նկատում եմ, որ ազատ մամուլ էլ չկա։ Ազատ մամուլ չկա, ասում եմ, դերերը կիսված, իրանք այդ դերերը խաղում են։ Ֆինանսներն էլ համապատասխան տեղերից ստանում են, որևիցե շուկայական հարաբեր տեղ չկա։ Արթուր, ես նաև հետևեցի, խոսեցինք արդեն, հա, այդ նախ հայտարարվեց, որ 50 միջազգային լրատվության լրատվական ինչ որ ծառայություններ, հետո դարձավ 40, հետո ես տես նայեցի, հետևեցի այդ հարցու պատասխանի Բագրատ Սրբազանի հետ, ուրեմն նախ եւ առաջ ես ուզում եմ, որպեսզի այս բարդույթները, այս կոմպլեքսները եւս մի քիչ ձերբազատվենք, որովհետեւ միջազգային, երբ ասում ենք, նախ ցույցը մարդաշատեր, թե մարդաշատ չէ, բոլորովին կարեւոր չի, որովհետեւ շատ կարեւոր է, թե ինչ պահանջով ես դուրս գալիս եւ ինչպիսի հետևականությամբ ու վճռականությամբ, 3 հոգին կարող են բան փոխել, ինչ որ բան կարող են, մինչդեռ 30,000-ը կարող է ոչինչ չփոխել, ուզում եմ ասել, նախ դա կընտրում են, որպեսզի մեր ունկնդիրները հասկանան, որ քանակը նշանակություն չունի, մեկ, հետո անպայման միջազգային ասելիս կարելի է անել դեռ տեղական լրատվության հետ, բայց իրենք ասում են միջազգային, ես հավատում եմ եւ հետեւում եմ, ուրեմն
Հիմա կթվարկեմ ովքեր են հարցտվողները։ 10-ի թղթակիցը 2 հարց է տվել Նարեկ Գալստյանը։ Եթե մենք 10-ը համարում ենք լրատվական միջազգային, 10-ը ռուսական լրատվամիջոց է։ Բայց գներես Նարեկ Գալստյանը համ 10, համ ինքը ստեղել ոնց որ լրատվականներ տեղական ինքը վարում է հաղորդումներ։ Սարված չի։ Զուգահեռ փաստորեն մի 4-5 լրատվական։ Նե ինքը ներկայացավ 10-ի թղթակից։ Նարեկ Գալստյան հարց տվեց։ Հետո հայտնվեց Special Eurasia Սոֆի Բոլտոն կամ Բոլտոնգ, չեմ հիշում։ Սա անկախ լրագրող է, հա։ Չէ, սա ես նայեցի, տեսնեմ ով է։ Սրանք ուրեմն սա լրատվամիջոց չի, սա վերլուծական կենտրոն է, որտեղ քաղաքական վերլուծաբանների ինչ որ կազմակերպություն է, որտեղ են արցանագրված, որտեղ է իրենց նստավայրը կամ բան, չկա, ենթադրում են, որ սա համացանցային, ինչու՞ չէ։ Բայց ամենահետաքրքիրն այն էր, որ այս կազմակերպության մեջ, ուրեմն հիմա քեզ կասեմ, թե ովքեր են գործող սրանց վերլուծաբանները։ Քաղաքագետների մեջ, Ադրբեջանի համալսարանի մեջ մասնագիտացող վերլուծաբաններ կան, ադրբեջանական համալսարանների մեջ դոկտորական պաշտպանողներ կան, ես գիտեմ այդ որ երկրի քաղաքացիներն են, որ ասենք գնում են անպայման Ադրբեջանում իրենց դոկտորական թեզերը պաշտպանելու, Ռուսաստանի մեջ քաղաքագետներ, ռուսական քաղաքագետներ կան, Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքագետներն են, Լիբանանի և ընդհանրապես եվրասիական երկրների մասնագետներ են։ Կարծեմ կասկած չունենք, որ սա էլ որպես այդպեսի միջազգային չի, որտեղ եթե մենք համարում ենք Իրանի իսլամական երկիրը, Ադրբեջանը իսլամական միջազգային, նախ լրատվական լրատվամիջոց չի։ Երրորդը Էրզամուս Քամբեկը, որը անկախ լրագրող է։ Անկախ լրագրող հասկացողությունը, ես չգիտեմ Հայաստանում ինչպես են ընկալում, դրսի աշխարհում գոյություն ունեն անկախ, ոչ մի թերթի, ոչ մի լրատվության չծառայող, չվարձատրվող լրագրողներ, որոնք, գիտես, սա մեծագույն լյուքս է, որպեսզի երբևէ որևէ մեկը դառնա անկախ լրագրող, պիտի լինի սոսկալի հայտնի, սոսկալի մեծ հեղինակությամբ և ազատ մտածող, որպեսզի քո նյութերը, բոլոր լրատվամիջոցները խլխլելով ամեն մեկը 1000 եվրո ավելացնելով որոշեն գնել, ազատ լրագրողներ, այսպես օթի մեջ, բնության մեջ սավառնող լրագրողներ նշանակում է բան, ինչպես են ասում, ինքնուս, ինչպես է լի։ Մեկին ես հիշում եմ վերջերս, Պուտինի հետ չէ հարցազրույց արեց այդ Կարսոնը, ես անկախ լրագրող եմ։ Որով, բայց նա Ֆոքսի լրագրող էր եղել։ Ֆոքսի նախկին լրագրող էր եղել։ Որտեղից նույնիսկ Ֆոքսից իրեն հանել էին, այսինքն եւ նա իմիջայլոց, մենք կարող ենք չհավանել, հավանել կամա, բայց նա իսկապես մասնագետ լրագրող է, իր բոլոր վայրենի մտքերով եւ գաղափարներով, հարցը չի, բայց Կարսոն ասելիս դու գիտես ով է։ Անկախ, հիմա դարձել է անկախ, ուզում եմ ասել, որ ես Էրազմուսը երիտասարդ է, չէ, այսպիսի ազատ լրագրողներ չկան միջազգային։ Սեդա Մավյանը, Նուվել Դաղմենի ամսագիրն է, ոչ, սա ֆրանսիական չէ, սա Ֆրանսիայի մեջ հայկական գետոին պատկանող կայք է, որ նույնիսկ մենք չենք կարդում, այսինքն ռուսական է։ Այո, սրա ղեկավարը Արաթորանյանն է, որն իր հերթին համագործակցում է այդ հասարակական հայկական հասարակական կազմակերպությունների հետ, ՑՍԱՖ կոչվող Մուրադ Փափազյանի, դաշնակցական Մուրադ Փափազյանը, ծրանք դաշնակցության հայ սոցիալիստների թևն է, եւ կրկնում եմ, Նուվել Դաղմենին միջազգային լրատվամիջոց չի։ Արթուր Ավակովը, Նովայա գազետայից, միջազգային, Քրիստոս Կոնստանդինիսը, չիմացանք, որ լրատվականն է, ինչ է ներկայացնում, չասվեց, գուցե ինչ-որ մեկը լսել է կամ գիտի, Հակոբ Ասատրյանը և Աննա Կարապետյանը,
Պրահայում գոյություն ունեցող եվրոպական ամսագիր։ Ես առաջին անգամ լսեցի եվրոպական ամսագիր նրա տվամիջոցի մասին։ Դարիո Արմենյան, սա ինչ է, ես մտահամացած տեսա, սրանք էլ կամ Իտալիայի, կամ Իսպանիայի երևի նրանց հայկական գետտոն է, այսքան Աշոտ Սաֆարյան Սպուտնիկ, Սպուտնիկ ռուսական, Ալեքսեյ Մանվելյան BBC, Գայանե Սարգսյան 301 լրատվական։ Այդ ինչ ճանոթ է կարծոք գոյություն, այդ ով է 301 լրատվական կենտրոնը։ 301 թվի այդ քրիստոնեության հետ կապված, հա, երևի։ Ես չգիտեմ, 300 անունը ասեց 300 կրոնական թերթ, հա։ Հարցը կրոնական չէր, 301 լրատվական Գայանե Սարգսյան։ Ես փնտրեցի, չգտա այդպես լրատվանջոց, բայց ինձ ամենաշատ, որովհետև մենք որքան մեզ հայտնի է, մեզանից պահանջում են նաև ինչ-որ լուծումներ թելադրել։ Մենք չենք թելադրելու, մենք ինձ թվում է կարող ենք զրուցել։ Բոլոր հարցերը ես չեմ ձանձրացնի, բայց հիմնական հարցերը, օրինակ 10-ին Արեգ Գալստյանը կրկնում է այն սուտը, որի փրեթե Նիկոլը սառեցրել է իր Հայաստանի փոխհարաբերությունները Եվրասիական միության և ՀԱՊԿ-ի հետ։ Եվ հարց է տալիս. Հետո դա այդ սուտը վերածվում է անհանգստության։ Կներես Լիլիթ, ես ուրեմն ապրիլի 12-ի ՀԱՊԿ-ի որոշումները նայել եմ ընդունված, այդ սառեցված Հայաստանի անունից ստորագրություններ կա, սուտ են ասում, որ իրանք չեն ստորագրում։ ՀԱՊԿ-ի կայքում դա կա, ու այդ ինքը, որ ասում ես, սառեցրած ենք, մենք չենք մասնակցում, դու կարողա չես մասնակցում, բայց քո մարտիկը տեղ ստորագրում են։ Արթուր ջան, մենք նույնիսկ խոսեցինք այն մասին մեր նախորդ հաղորդումներից մեկի, որ ներկայությունը, որ Մոսկվայում է ԵԱՏՄ-ի եւ ՀԱՊԿ-ի, այնտեղ մասնակցում են ոչ անպայման վարչապետները կամ նախագահները, այլ նրանց օգնականները։ Հա, հա։ Այնպես որ այդ սառեցման թեզը լրիվ կեղծ թեզ է։ Իհարկե, բայց Հայաստանը չի սառեցրել։ Չի սառեցվել, հետո ասում է, ուրեմն այս սուտը ասելուց շատ հետո անհանգստացած ասում է, երբ դառնակ, Սրբազանին է ասում, վարչապետ, կվերականգնվի Հայաստանի կապը Ռուսաստանի հետ։ Կվերականգնվի։ Կվերականգնեք այն կապը, որը… Այսինքն խզված է կապը, հա։ Այ, իհարկե, Նիկոլը խզել է, հիմա դուք կվերականգնեք արդյոք այդ կապը, որը խզել է Նիկոլը։ Եվ Սրբազանն էլ իր հերթին, այս 10 ներկայացնող լրագրողին վստահեցնում է, որ Հայաստանը պետք է ջերմ ու մտերիմ հարաբերություններ պահպանի Ռուսաստանի հետ, թեև… Այս արդեն իմ կողմից եմ գրել, կարևոր չի։ Ուրեմն Սրբազանը հաստատում է, այո, անպայման կվերականգնի ջերմ հարաբերություններ, եւ ինձ ընդհանուր առմամբ այս բոլոր հարցերը վերաբերում էին, գիտես ինչին, այն կեղծ քարոզին, որի փրեվ թե Նիկոլ Փաշինյանը արևմտամետ է, սառեցրել է Ռուսաստանի հետ իր փոխհարաբերությունները եւ երաշխավորություններ էին, երաշխիք էին խնդրում Բագրատ Սրբազանից, արդյոք ինքը կվերականգնի Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները, թե չէ։ Բայց սա ինձ ուրիշ մի անհանգստություն պատճառեց այս խնդրը, եւ Սրբազան Բագրատը պատասխանում է, որ անպայման բոլոր դեպքերում, եւ ինչ է ասում, ասում է, մենք մեր բոլոր գործընկերների հետ լավ փոխհարաբերությունների մեջ ենք լինելու, բայց մենք Ռուսաստանից բացի ունենք Ղազախստան որպես գործընկեր, Բելոռուս որպես գործընկեր, Կիրգիզիա եւ ասել, որևէ ուրիշ գործընկեր աշխարհի մեջ չունենք, ում հետ ենք բարելավելու մեր փոխհարաբերությունները։ Բայց մենք դեռ մենք Ղազախստանը, այդ նույն Բելարուսը, նույն Ռուսաստանը ոնց են Ադրբեջանի հետ, ոնց են հարաբերությունները խորացնում, գնում են այնտեղ մեր գրավյալ տարածքներում հայտարարություններ են անում, հակահայկական ներդրումներ են անում, արտաքին ներդրումներ են անում, դպրոցներ, գյուղեր են վերականգնում, ու որևիցե
արձագանք մեր արտաքին գործերի նախարարությունը չի տալի։ Բայց Բագրատ Սերբազյանն էլ չի բացատրում, որ սիրելի 10-ի թղթակից Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները սառեցած չեն, եւ իմ վարչապետ դառնալուց հետո ուզում եմ վերում եմ ես խնդիրը նրան, որ ես հասկանում եմ, ես լսեցի, դու հրաշալի բացատրում ես պահանջները, հա, 96 ժամ ընթացքում ինչ ուրենք հասնում։ Սա տակտիկական կողմն է։ Գուցե ֆանտաստիկ, բայց տակտիկական։ Ռազմավարական կողմը ես ոչ մի վարքյան, Արթուր, ոչ մի ակնթարթ, որևէ ակնարկ չլսեցի, նայիր, վարչապետ դառնալու համար սա է պետք, սա է պետք, սա է պետք։ Ազգային ժողովի դիմաց ուրեմն նստում ենք, հստացույց պարտադրում ենք, որ իշխանությունը հրաժարական տա, այդ ամեն ինչը եղավ եւ դու ընտրվեցիր վարչապետ։ Առարկայական հարցերին Հայաստանի սահմանային տարածքային ամբողջականությունը, ասում է, դրա մասին խոսելու ժամանակը չի։ Ռուսաստանի հետ փոխհարաբերությունները լավ ենք պահում։ Ուզում եմ ասել, որ մենք, եթե ես մի խնդրանք ունեմ ժողովրդին, որ ոչ թե լսեն այն, ինչ ուզում են լսել, այլ լսել այն, ինչ իրենց ասում են, որովհետև անցյալ անգամ դու կարդացիր Նիկոլ Փաշինյանի խոստումները, եւ մենք տեսանք, որ ինքը բոլորովին չի խափում, որ ինքը կետ առ կետ ինչ որ հանձնարարություն վերցրել է, կատարել է, մենք պարզապես չենք լսել, որ դա բոլորովին էլ Հայաստանի իշխա Հայաստանի չեն եղել դրանք, ինչու ենք մենք այդպես ընկալել հիմա, որպեսզի հետ պահենք, ինձ ասում են, դե դու չես, հավատ չկա քո մեջ, այս խեղճ սրբազանը եւ այլն, ոչինչ դեմ չունեմ այդ անձի նկատմամբ, բայց ես ուզում եմ հասկանալ, լավ, տարածքային ամբողջականության ժամանակը չի, եւ Ռուսաստանի հետ մնում ենք հաշտ ու համերաշխ։ Ինչ ելք ես առաջարկում դու, կամ ինչ միջոց կարող ենք թելադրել, ինչ առաջարկ ունենք մենք մեր ընկանդիրներին։ Ես ինչ ելք եմ թելադրում։ Ա ինչ ես կարծում, օրինակ, մենք պիտի շարունակենք լսել այդ սուտը, մենք պիտի շարունակենք կարծել, որ Բագրատ Սրբազյան, որովհետեւ իմ հաստատ տպավորությամբ, եթե հիշում ես դեռևս 2008 թվականին, երբ ժողովուրդը էլի շատ էսպես ցանցար-ցանցար դուրս եկան Լևոն Տեր-Պետրոսյանին որպես անդիմություն ընկալեցին, բայց ոչ ոք չլսեց ինչ է ասում, ասում էր իշխանապողություն, իշխանապողություն գաղութների մեջ կամ բռնատիրական երկրների մեջ չի նշանակում ինչ որ բան, իշխանապողություն Ֆրանսիայում եթե լինում է, արդյունք կա, բայց Հայաստանի մեջ իշխանապողությունը վերջին 30 տարին, ասեմ, ես օրինակ ես ինչ կանեի ես, նախ այսօր մեր տարածաշրջանում ամենա ռեալիստ քաղաքական գործիչ է Ալիևն, այսօր ինքը երբեք չի ստում, այն ինչ որ ինքը ասում է, ինքը 100% ճիշտ է ասում։ Բայց Նիկոլն էլ չի ստում։ Նիկոլն էլ չի ստում, Արթուր։ Ուղղակի Ալիևը հիմա կշարունակես իշխան Ադրբեջանի չի ստում։ Իսկ Նիկոլն էլ իշխան Ադրբեջանի չի ստում։ Եթե հարցեն։ Որտեղ ինքը սկզբից որեկել էր, հիշում ես, ասում էր, պետք է այնպեսի լուծման կանք, որ լինի եւ հայ ժողովրդի օգտին, եւ ադրբեջանի ժողովրդի օգտին, բայց հայ ժողովրդին մոռացավ ինքը օգուտը որ, բայց հայ ժողովրդի վարչապետը ինչի է անհանգստանում ադրբեջանի ժողովրդի օգտի համար, ես դա չեմ հասկանում։ Ինքը երբեք չի ասել, որ Հայաստանի ժողովրդի մասին մի որևիցե բան մտածեմ։ Գործուն ես դու ուրիշ ժողովրդի մասին, Ալիևի ժողովուրդը եւս բռնատիրության մեջ է ապրում, ի դեպ արի չմոռանաք, որ ադրբեջանը դեմոկրատական երկիր չէ, ընդհանրապես սուլթանատը։ Ու միջազգոս պատերազմից առաջ Նիկոլ ասեց, ես այնպիսի բան պետք է հայտարարեմ, որ ռումբի պայթյունի հետևանքա ունենալու ադրբեջանական հասարակության մեջ։ Պատերազմը սկսեց, ինքը տենց էլ չհայտարարեց։ Լավ։ Լավ։
վերադառնանք, ինչ պետք է անի Հայաստանը։ Ալիևը ինքը ամենառեալ քաղաքական գործիչն է այսօր, ու ինքը այն կետերը, որը ինքը այսօր հրապարակում է, ուզում է դա Հայաստանը կատարի, այդ կետերը այն կետերն են, որ այսօր իրան անհանգստացնում են ու ցավեցնում են. Խոջալույի ցեղասպանություն, սահմանազատում, Հայաստանի սահմանադրություն, Հայաստանի հռչակագիր։ Գնանք կետ առ կետ գնանք։ Սահմանազատում Հայաստանը պետք է գնա այսօր ոչ թե խորհրդային սահմաններին, պետք է ազգային ժողովը որոշում կայացնի, որ մենք իրավահաջորդենք 1918-20 թվի Հայաստանի սահմանների, որը որ ճանաչել է ազգային լիգան, ազգերի լիգան։ Դա առաջի կետ։ Երկրորդ, ինքը ասում է Խոջալույի ցեղասպանություն, պետք է ներողություն խնդրեք ու ճանաչեք Խոջալույի ցեղասպանությունը։ Լավ, միթե սրանք չգիտեն, թե ինչ է կատարվել այդ 88 թվից հետո։ Սումգայիթ, 540 000 ադրբեջանահայերը որտեղ են, ոնց են իրանք դատարկվել, այդ ով է ներողություն խնդրելու դրա դիմաց, դրանց հատուցումը գույքի, վնասների, ով է տալու։ Պետք է բարձրացնել արցախահայության վերադարձի հարց, որից այսօր ինքը վախենում է։ Արցախահայերը պետք է վերադառնան Արցախ Մինսկի խմբի հովանու ներքո, պետք է վերականգնել այդ բանակցողներին, Ֆրանսիան, Ամերիկան շատ կողմ են, Լավրովը չգիտես ինչու չի ուզում Մինսկի խմբով բանակցի ֆրանսիացի և ամերիկացի համանախագահի հետ, դե ուրեմն դուրս արի ԵԱԿ-ի, ԵԱԿ-ի կազմից դու դուրս արի, եթե չես բանակցում այդ խմբի համանախագահության հետ, ընդեղ 11 ուրիշ երկիր կա, ուրեմն 11 երկրից թող համաժողով անեն, Ռուսաստանին հանեն, դառնա երրորդ կողմը ուրիշ, ում հետ որ ուզում են բանակցել։ Եթե այդ իշահայությանը, ուրեմն մենք պետք է գնանք իշահայության, հիմա չեն Ռուսաստանի հարցերը մենք չենք քննարկում, կամ ինքը ում հետ է ուզում խոսա, թող չխոսա։ Չորրորդ, իրանք հիմա միջազգային դատեր են տալի Հայաստանին, բազմա 100 միլիարդավոր, պետք է ուրեմն հակնդեմ հայցեր գնա Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն հատուցման, այդ իմ ասած 540 000 մարդու վերադարձ իրավունք ՄԱԿ-ի հովանու ներքո, ոնց որ իրանք գրել են այդ հայտարարության մեջ, ու որ միակ կետնա, որ չի կատարվել, բայց Ալիևը ուզում է կատարի, իշա իրեն, որ ադրբեջանցները վերադառնան Հայաստան։ Բայց դու ինչի՞ չես քննարկում, որ հայերը վերադառնան։ Ցեղասպանության մարդկանց ցուցակ ես կազմում, արցախահայության ցուցակը կազմի, կամ այդ փախստականների, ու ներկայացրու միջազգային դատարան, թող Ադրբեջանը հատուցում տա քո կրած վնասների։ Ուրեմն պետք է դիմել Մինսկի խմբին ու որպես ՄԱԿ-ի ստեղծված կառույց, ու ՄԱԿ-ին պետք է դիմել, որ ՄԱԿ-ը վերցնի այդ սախ հարցերը իր հովանու ներքո, որովհետև այսօր Ֆրանսիան դարել է Հայաստանից ավելի հայ։ Մակրոն, օրինակ, այս վերջի հայտարարությունից հետո, այս ցնդաբանությունների, որ Հայաստանի կառավարությունը, Մակրոն արդեն դադարել է, որ իցե բան ասել Հայաստանի մասին։ Դաժե միակ սթափ մտածող քաղաքական գործիչը այսօր որևիցե բան չի ասում պրոհայկական։ Լռել է Մակրոն, ուղղակի լռել է։ Ու մենք ուզում ենք սպասենք, որ Օբրայանը գա մեր հարցերը ինքը բարձրացնի, երբ որ դու ինքդ գնում ես, ասում ես, ես ճանաչում եմ սրա արևելյան սահմանը, խորհրդային միության։ Արևելյան սահմանը խորհրդային միության բոլշևիկները եկել են, օկուպացրել են Հայաստանի անկախ հանրապետությունը, ինչ որ սահման են գծել, դա դառավ օրինական սահման, Պրիբալտիկան ընդունել է իր այդ օկուպացիան, առաջի հարցը, որ համագումարում խորհրդային միության, որի մասին մենք խոսացինք, վերջի բարձրագույն մարմիններ, խորհրդային միության համագումարը դեպուտատների, առաջի օրենքը հետ էր, որ Մոլոտով Ռիբենտրոպի այդ պակտը նրանք համարեցին անվավեր։ Բայց մենք ո՞նց ենք Մոսկվայի ու Թուրքիայի պայմանագիրը գնում վավերացնում այսօր։ Դե եթե ես չեմ, սրանք պրոհայկական իշխանություններ չեն, սրանք
թուլիմացություն են, որ ուղղակի կործանում են այս վերջի հայության, վերջի հայության։ Ես հիմիկվա գիտես Լիլիթ, այս վիճակը նմանեցնում եմ Արցախի բլոկադայի մեջ գտնվելու այդ վերջին ամիսներին։ Հայաստանը այսօր այդ վիճակում է վերջի ամիսներ, երբ որ կաթվածահարեր եղել իրաց քաղաքական միտքը։ Երբ որ միտինգներ են անում ու չգիտեն ինչ են առաջարկում ելքերը, որն է, դու եթե եղած վիճակը դու ուզում ես թողես նույն եղած վիճակով, ապա շիլը նա մըլը, ինչն ես մինյաց անում, ինչն ես փոխում։ Այս այդ տենդենցն եմ, ես այդ նույն քո ասածը տեսնում եմ հիմա Սրբազանի շարժման մեջ, ու երբ ինձ հարցնում են, բայց ինչ պիտի լինի, որ դու տեսնես, նկատես, որ այս շարժումն էլ, որովհետև իմ ծիծաղելի է ասել, Երանի սխալվեմ, խորին համոզմամ, Ռուսաստանը հերթական իշխանափոխությունն է կազմակերպում, իդեպ ում ձեռքով իր դրածույի, հա, Նիկոլին բերեցին, Սերժը չտվեց Նիկոլին իշխանություն, այդպեսի բան չի լինում, նշանակեցին, ասին, Սերժ դու գնա, հիմա ինքն գա, ուրեմն Նիկոլը պիտի գա, եկավ Նիկոլը, եւ այն ծրագիրը, որ 30 տարի շարունակ ուներ Ռուսաստանը, իր շահը ունենալով Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ եւ այլն, գիտես, այ ինձ ասում, երբ հարցնում են, իսկ դու ինչ պիտի լսես, որից հասկանաս, որ այս շարժումը զորակցել, կարող ես զորակցել այս շարժմանը, ես պիտի լսեմ երկու բառ, Արթուր, ես պիտի լսեմ նախ եւ առաջ, ոչ թե ազգային համաձայնությունը, ոչ ոք չի, այդ սև ու սպիտակ, այդ արհեստական, հատուկ արհեստականորեն սև ու սպիտակ արեցին, հետո որոշեցին, որ սևերը միայն քոչարյանականներն են, այնտեղ ուրիշ սև չկա, միայն քոչարյանական, թեև քոչարյանականը սև են, բայց միայն նրանք չեն, չէ՞, սև։ Հետո այս անվանական բանը, Քոչարյան, Սերժական բան, չէ, ինչ ենք ուզում մենք, բոլորը նույն բանի համար են ծառայել Ռուսաստանին, սկսած Լևոնից, հա, ենթադրենք, երկու բառ եմ սպասում, լյուստրացիա, քաղաքական ապաշխորություն, որը վտանգված չի ոչ մեկի կյանքը, մարդիկ շատերը վախենում են, գիտես, իրականում, օրինակ Միքայել Մինասյանը, Սերժի Փեսան, նա, նրա երեխան կարող էր դառնալ կառավարական, վարչական, պետական պաշտոնյան, նշանակված կամ ընտրյալ պետական պաշտոնյան, որտեղ լինում են, չէ, պետական պաշտոնյաները կամ նշանակվում են կամ ընտրվում են, օրենսդիր մարմին, գործադիր մարմին, Միքայել Մինասյանը ոչ մի, ոչ հորական պապին, որին ես ճանաչեմ, 26 կոմիսարների Ռայկոմի քարտուղարներ, Միքայել Մինասյան պապը, այս Միքայել Մինասյանի պապիկը, իսկ մյուս պապը էլի կարծեմ բանն էր, քաղսովետի նախագահներ, թե ինչ, այսինքն լյուստրացիան նախատեսում է հետևյալը, երեք սերունդ, հա, պապիկդ եղել է Ռայկոմի քարտուղար Արթուր, ուրեմն ոչ հայերդ, ոչ դու չեք կարող պաշտոնյա լինել, քո տղամ կարողանա արդեն, դու կարող ես զբաղվել դասախոսությամբ, գիտությամբ, բիզնեսով, ինչով ուզում ես, միայն թե ոչ օրենսդիր, ոչ գործադիր մարմնի մեջ դու գոյություն չունես, սա արեցին կարծեմ լատիշները, եթե չեմ սխալվում, կամ լիտվացիները, երբ ինքը վարչապետը այս լյուստրացիայի, բայց լատիշները կարծեմ ինչ արեցին, այո, Գերմանիան արեց, լյուստրացիան արեց վարչապետը իրենց, եւ հենց որ լյուստրացիոն այդ օրենքը անցավ, առաջինն ինքը հրաժարական տվեց, ասելով, որ ինքը նախկին ռեժիմի պաշտոնյա է եղել, եւ հեռացավ, եւ նրան հիշում են հիմա մեծ ակնածանքով եւ սիրով, որովհետեւ քո անձը եւ քեզ ոչ ոք չի հետապնդում, լյուստրացիայի մասին օրենքը չի նախատեսում նաեւ ուն որ բռնես, գնդակահարես, դա չի նշանակում, նշանակում է ենթադրենք, եթե Պետրոս Փիլիպոսյանին առաջարկում են գործադիր կամ օրենսդիր որևէ պաշտոն, մարդը ինքը իմանալով, որ լյուստրացիայի մասին օրենք գոյություն ունի եւ գիտի, որ իր պապը կամ հայրը եղել են նախկին ռեժիմի, հա, վարչական ինչ-որ աշխատող, ինքը եթե հրաժարվի, իր կենսագրության այդ մասը ոչ ոք չի իմանա, դա չի հրապարակվում,
Արտաշ մաչը ես չեմ համապատասխանում։ Ես շատ եմ սիրում ձեզ, բայց ես չեմ կարող։ Ուզում եմ ասել, որ սա չի նշանակում դնելու բոլորին գնդակահարել։ Մեկ, ես ուզում եմ լսել լուստրացիա, քաղաքական ապաշխարություն, որը աշխարհում գոյություն Գերմանիան կա, Բալթիկ երկրները կան։ Երկրորդ արտահայտությունը, որը ինձ ուշադրությունս կգրավի եւ ես իսկապես կզորակցեմ, իրավական Հայաստան։ Իսկ իրավական Հայաստան նշանակում է Ռուսաստանի հետ ոչ թե մենք հակառուս ենք, մենք արևմտամետ ենք, չէ, կարիք չունես էպիտետներ տալու։ Հենց որ դառնում ես իրավական, բնականաբար ռուսական բարքերը վերանում են քո երկրի մեջ, չեն կարող գոյություն ունենալ։ Ինչու եմ սա հատկապես նշում եւ հետո դու քեզ կխնդրեմ շարունակես։ Այն այսօր Էդգար Ղազարյան, թե Էդգար Պետրոսյան, ով կա այդպիսի նոր, ինչ-որ նոր դեմք այդ հայելիում տեսա, խոսում են մասին, որ այ Ռուսաստանի բանը սահմանապահները դուրս են եկել Զվարթնոցից, հիմա այնտեղ մի ահավոր վիճակ, ինչու են հերացրել ռուս սահմանապահներին Զվարթնոցը, միջազգային օդանավակայան, կարծես թե մենակ հայերը չեն գնում գալիս։ Ինչպես զգտապարությունն է, որ այն ինչ ինչի դեմ սերունդներ պայքարել են, հիմա այնպես պիտի դուրս գա, որ մենք կրկնակի էսպես խնդրենք, մի 5 անգամ խնդրենք, որ Ռուսաստան արի ու մեզ էլի գաղութացրու, թեև արդեն գաղութենք։ Գիտես, տպավորությունս այն է, որ կառավարությունը փոխում, իշխանապողություն դառնում ենք վարչապետ, օքեյ, բայց տարածքային ամբողջականություն առաջնային չի, դրա մասին խոսելու ժամանակը չի, այդ դեպքում ինչի ես գալիս։ Երկրորդ, Ռուսաստանի հետ մեր փոխհարաբերությունները լավացնում ենք, ներողություն, հատկապես դրանից հետո, Արթուր, հատկապես հիմա, երբ Ռուսաստանը, ես չգիտեմ դուք ինչպես եք դա տեսնում, ես այստեղ անընդհատ այդ մթնոլորտի մեջ եմ, Ռուսաստանը իզգոյ, հա, այդ գարշելի են, քաղցկեղն է, ուռուցքն է, որի հետ ոչ ոք, եթե դու կապ ունես Ռուսաստանի հետ, քեզ հետ ոչ ոք կապ չունի։ Այդքան դու ինչու ես ուզում, դու ինչու ես ձգտում Ռուսաստանին, երբ իմանալով, որ աշխարհի հետ կապը պիտի կտրվի։ Հիմա ինձ խնդրում եմ դու քո տեսակետները ասես։ Նախ ինձ թվում է, եթե լուստրացիա Հայաստանում անհնար կլինի, որովհետև այդ դեպքում ոչ մեկ չի կարա պաշտոն ստանա։ Կարողանան։ Որովհետև այնքան մենք խոսացինք, չէ՞, միտինգների մասնակցություն, որ քչացել են, ինչ պատճառներով են քչացել։ Այդ մարդկանց մեծ մասը, օրինակ, հերո չգնանք, ՏՏ ոլորտը վերցնենք։ Եթե դու բացում ես ֆիրմա, որը որ արդեն շուկայում երևում է, դրա ղեկավարին անպայման կանչում հաշվառում են տնօրենին։ Ինքը գնում է, արդեն ինքը համագործակցում է համապատասխան կառույցների հետ։ Հիմա դու լյուստրացիան ես, որ ասենք ով չի գիտի, որ այդ մարդիկ համագործակցում են։ Գիտեմ, Հայաստանում բաժնի պետից չկա որևիցե մասնավոր կամ պետական առավել եւս, որ ինքը բանի տակ չի։ Վրաստանի օրինակով կարող ենք անել, այսինքն երբ որ Սարակաշվիլին թողեց այդ նախկին մասնագետ, բայց ընդհանրապես նախկին ռեժիմի ծառայացներին որպես խորհրդականներ եւ բերեց դրսից այն վրացիներին, ովքեր ուսումը ստացել էին դրսում, այսինքն այդ փոխհարաբերություններից, բարքերից բացարձակ հեռու էին։ Ես չգիտեմ, քանի հայ կգա։ Օրինակ, ես չգիտեմ, ես իմ տղաներին թույլ կտամ գան, թույլ գուցե չհամաձայն, բայց ինձ կարող չի հարցնեն։ Ուզում եմ ասել, որ հետո տեղում երիտասարդներ կան, չէ՞։ Նիկոլը Պերեց, Նիկոլը ծրագիր ուներ վերադարձիր Հայաստան, որ ով վերադարձավ, Արարատ Միրզոյանը, որը տարածքներով էր գրում։ Չէ, արտասահմանի հայերը իբր թե պետքա վերադառնային ստեղ աշխատեին, մեկը Սինանյանին դերեցին որպես Սփյուռքի նախարար, երկրորդը ահագին փոխնախարարներ բերեցին մեծ մասը Ռուսաստանից։
Ռուսաստանից այդ մարդիկ եկան, ստեղ դարան ՊԵԿ-ի տեղակալ, էկոնոմիկայի նախարարի տեղակալ, ՍՍՍ-ը Միացյալ Նահանգներից թող բերի։ Թող մասնագետներ բերի Միացյալ Նահանգներից, որովհետև անհնարին է, Արթուր, հնարավոր չէ Ռուսաստանում կրթված շատ լավ մասնագետ ենթադրենք, լավ մաթեմատիկա գիտի, բայց բարքերը արդեն ներծծված են, հասկանում ես։ Դե ես գիտեմ, ես աշխատել եմ, ես գիտեմ, իրանց հետ գիտեմ։ Դու ինչպես ես տեսնում երկը։ Իլյուստրացիան է ձևի, ես չեմ պատկերացնում, որ կգնան այդ քայլի, որովհետև այդ դանոսները, անանիմկաները, այդ դեր սովետի ժամանակ, այդ իրանց պապիկները, որ գրել են, համագործակցել են եւ այլն, այդ կլինի մի հատ հայտարարություն։ Ես ուղղակի չեմ պատկերացնում դրանից հետո հանրությունում ինչ կլինի։ Օրինակ համերաշխության մասին, երբ որ խոսում ենք, հիմա ես գնում եմ օրինակ այդ ցույցերին ու տեսնում եմ օրինակ այնտեղ կանգնած է նախկին հայկական, ՀՀԿ-ական ինչ որ պատգամավոր կամ չգիտեմ։ Ես չեմ պատկերացնում, որ ես իր հետ կհամերաշխանամ այդ տղայի հետ, եթե օրինակ ցույցի ժամանակ Նիկոլականները սկսեն մեզ ջարդել, ես չեմ պատկերացնում, որ Շարմազանովի հետ ես միություն եմ կազմելու, գնամ Նիկոլի դեմ, որովհետև ես գիտեմ այդ ով այդ տղան, Համաշոցյանի հետ, Աղբանտարկյալ։ Դու ճիշտ բան ասեցիր, դու նաև ուրիշ բան ասեցիր նախորդ հաղորդումների ժամանակ, դու ասեցիր, որ 6 ամիս նախ Նիկոլին վարչապետ ընտրել են ՀՀԿ-ի մեծամասնությամբ, չէ՞, և Նիկոլը փաստորեն իր սկզբնական գործունեությունը վարչապետի հենվելով այդ ՀՀԿ, հա, խմբի եւ միայն ՀՀԿ-ը չէ, այնտեղ կային Դոդիգագոները, այնտեղ կային Քոչարյանները, այսինքն այդ մեծամասն, Սերժի մեծամասնության հետ մարդը համագործակցել, այսինքն այնպես են իրար ձուլված, հիմա եթե իրենք են համերաշխվելու իրար մեջ, Էլի ժողովուրդը չի շահելու, Արթուր։ Ես որպես ժողովուրդ իրանց հետ չեմ համերաշխվելու, որովհետև իմ աչքի առաջա իրանց բոլոր արածները, բոլոր ասացները ու այդ ամեն ինչի անպատիժ հետևանքները։ Հիմա որ 2018 թվին կար պահանջ փոփոխությունների, դա հիմնավոր պահանջներ էին։ Նիկոլը ոչ մի կետ այդ պահանջներից չի իրականացրել։ Ես ասում եմ, այդքան ես պայքարել եմ և բաների դեմ, և ընտրությունների ժամանակ, և ինքս բազմաթիվ անգամ կրել եմ կորուստներ, աշխատանքից են ինձ ազատել մի քանի անգամ այդ թեմաների շուրջ, խուզարկել են մեր տունը, քրեական գործեր են բացել, երեխաներին են ահաբեկել, վթարներ են կազմակերպել, մեքենան քանի անգամ խփել են, էլ ինչ ասեմ, փողոցում են ծեծ, այսինքն այդ սաղ բաները, որ եղել է, եղել է նրա օրոք, իսկ ես ով եմ եղել, ես եղել եմ քաղաքացի, որը ուզել է նորմալ այս երկրում օրենքներով ապրի, չհարի ոչ մի այդ կեղտոտ կուսակցություններին, չհամագործակցի ոչ մի այդ կեղտոտ կառույցների հետ, իմ համար օրինակ լյուստրացիա հենց այսօր կարան անեն, կարան 10 պորտ լյուստրացիա անեն, հդտելան ում հետ համար 3 պորտ, 3 դեպքում կարան 10 անեն, 20 անեն, ես ասում եմ 1700 թվից տողմածառը կա ու այդ մարդիկ գիտեն ով ինչ ա արել, որտեղ ինչ հետ կա թողել, չեն թողում հանգիստ, դու ես օրինակ 2018 թվին ասեցի փառք աստծո, էլ ես չեմ զբաղվի քաղաքային հարցերով, քաղաքային ուրակներ, ասֆալտ, անձնագրի սեղան, զինկոմիսարիատ, վայնկամատ, էստեղ էս պաշտոնյական ինչ որ չարաշան, վերջապես ես չեմ զբաղվի, ես մարդիկ եկան, հեղափոխություն արեցին, ես հանգիստ կգնամ, իմ ծրագրավորմամբ կզբաղվեմ, իմ մասնագիտությամբ կզբաղվեմ, բայց դուք տեսնում եք, որ դու չես կարող զբաղվես քո սիրած գործով, որովհետև անընդհատ գալի ու հարամում են, անընդհատ ինչ որ մի հատ տեղ իրան գալի ու խանգարում են, անընդհատ դու կամ պտի, չգիտեմ, գլուխդ կախ, զոմբիանաս, դառնաս, չգիտեմ, կենթանի, խոտ, որ միայն սպառողա, չի մտածում,
որը որ համապատասխանում է այսօրվա կրթության մակարդակին, քառակուսի ածնես, կրթական համակարգի միտքը այսօր է, որ քառակուսի ուղեղներ սարքեն չմտածող։ Շտեմարանները տալիս են, երեխեքին տալիս են շտեմարաններ, ֆիզիկայի շտեմարաններ, մաթեմատիկայի, այսինքն բարակ շտեմարան, որ խնդիրները ուղղակի դու պիտի լուծես, պատասխանն էլ կա այդտեղ, լուծումներն էլ կա։ Անգիրանես ու գնաս պետական այդ միասնական քննությունը հանձնես, ընդունես բու։ Գնենք սովետական ժամանակ մենք քննությունը որ հանձնում ենք ինստիտուտ, մենք սկի չգիտենք ինչ թեմա է լինելու։ Փայլը ժամանակ էլ մեր ժամանակ էլ ուրիշ, իմ ժամանակ, չգիտեմ քո ժամանակ ինչպես, բայց իմ ժամանակ նույնիսկ թատերական ինստիտուտ ընդունվում էին փողով։ Կաշարքը կար։ Կաշարքով թատերական, ֆանտաստիկ բան է, չէ՞, մտածում ասում ես թատերական ինստիտուտ ինչ էս կաշարքով, բժշկական բան, իրավաբանական, գոնե հետո կհանես էլի այդ տված այդ կաշարքը, բայց այստեղ որտեղից էս հետ բերելու այդ քո ներդրումը, այդ մարդիկ, ովքեր ընդունվում էին կաշարքով թատերական ինստիտուտ, հետո մտնում էին կոմերիտնյության, ինչպես էր կոչվում, կոմերիտնյության շարքերը չէին, դրանք կոմերիտական երարխիան էր, այսպես ասաց, հա, կոմսոմոլներ, կոմսոմոլներ, որից դու անցնում էին պարտիայի մեջ, եւ այսինքն իրենք դառնում էին ըստ էության թատերական ինստիտուտը, դերասան պիտի դառնաս, չեմ, ռեժիսոր պիտի դառնաս, դրա փոխարեն կոմսոմոլի աշխատող էին դառնում, եւ հետո հանում էին իրենց այդ, հետո պաշտոններ էին ստանում, հանում էին իրենց տված կաշարքը, վերադարձնում էին բնականաբար։ Այդ Սերժն ու բանը Քոչարյանը, այս այդ կոմսոմոլ կոմերիտական այդ աճեցում աճեցվածներն են, որոնց որ Լևոնը բերեց Ղարաբաղից, թե ու սենց է Լևոնը պարտական նոմենկլատուրան են դրանք։ Լևոնը չբերեց նրանց, նրանց բերեց Ռուսաստանը այն մտայնությամբ, նրանք եկան ուղղակի Լևոնի ժամանակ, որ գիտես ինչն էր խնդիրը, կարևոր էր, որտեղ էս Ղարաբաղի խնդիր լուծել այդ արտահայտությունը, չէ՞, Ղարաբաղի հարց, ի՞նչ անշանակում է, ոչ ոք չէր բացասում, Ղարաբաղի հարց։ Շատ կարևոր էր, որպեսզի ինքը Ղարաբաղցին այդ խնդիրը լուծի։ Կամ իրա ձեռով չլուծեն։ Կամ իրա ձեռքով չլուծեն։ Այսօր գերշտաբի պետը, հա։ Այո, որովհետև կարևոր էր նաև, գիտես, բոլորը հասկանում են, եթե ես ու դու հասկանում ենք, իրենք առավել եւս, այնտեղ հիմարներ նստած չեն, այդ քաղաքական ոստիկանությունը վերջինաշով ապուշներ չեն, դրանք իսկապես մեր առնվազն մեր չափ խելք ունեցող մարդիկ են, նրանք գիտեն, որ մի օրում չես կարող դանել, ուրեմն քեզ պետք է ժամանակ, ոչինչ, երկար կտևի, բայց պատմության մեջ 30 տարին ինչ ժամանակը, բայց դու այդ հատվածը պահում ես քո կրնկի տակ։ Իմ տպավորությամբ Հայաստանում, գիտես ինչ տպավորություն եմ, ոնց որ 18 թվին էին բոլորը ոգևորված Լև Նիկոլով, փորձեր Նիկոլի դեմ, հիշում ես, չարես նախան, այսքան սկսած հայոյանքներից վերջացրած բան, հիմա նույն ոգևորությունն եմ նկատում, եւ այնպիսի ափսոսանք կա, որ փաստորեն էլի չենք լսում ինչ են ասում, մենք չենք լսում ինչ է ասում Բագրատ Սրբազան, Արթուր ինքը, հա, դե իրականում ինքը շատ քիչ բան է ասում, մենք էլ ասում, ոչինչ չի ասում, հա, շատ քիչ բան ասում, ոչինչ, ինքը փոփոխում է ճանապարհներ, որի քա առաջարկում է այս 96 ժամը, ֆանտաստիկ ինչ որ բան, ենթադրենք այդ ֆանտաստիկ խնդիրը լուծվեց, որովհետև եթե դա որոշված է վերևում, այդպես էլ կլինի, հանկարծ ասենք հաղթեց Բագրատ Սրբազանը, ինչը հաղթեցը, այ եթե ես անընդհատ կրկնում եմ, մենք ովի խնդիր ենք լուծում, ինք ինչի խնդիր չենք լուծում, ինչ պիտի անի, լավ, եկավ 96 ժամում սեն ժողովուրդը պայքարեց, ոստիկանությունը միացավ ժողովրդին, ոնց որ Նիկոլի ժամանակ, հանկարծ կարող է մեկ էլ ասենք, այ մարդ, այսինքն զիլ ոստիկաններ ունենք մենք, միանան ժողովրդին, ասեն Նիկոլ հեռացիր ու Նիկոլը հեռանա, գարիս է Բագրատ Սրբազանը, ես լսել եմ երկու բան, երկու միտք եմ լսել իրենից, բացի նրանից, որ համերաշխություն բանը շատ լավ է, ոչ ոք ոչ մեկին չեմ ուզում որ սպանի, բայց տարածքային ամբողջականության մասին խոսելու ժամանակը չի, իսկ դա այդ ինչի ենք դեմ հիմա Նիկոլին, որովհետև տարածքներ ահանում, երկիր ահանում, բայց դրա խոսելու ժամանակը չի։ Երկրորդ, Ռուսաստանի հետ շարունակում ենք մեր ամրացնում ենք մեր փոխհարաբերություն, բառացի արցանագրել եմ, Արթուր, ուղղակի սղագրել եմ ձեռքով,
ես ուզում եմ հասկանալ այս ժողովուրդը երբ պիտի լսի, թե իրեն ինչ են առաջարկում, հետո պիտի ասենք հիասթափվեցինք Բաղրատից։ Ահա, ուրեմն արի բաց խոսանք, հա։ Բաց խոսանք։ Իրանք պատերազմից առաջ բոլորը գիտակ շատ շատերը գիտակցում են, որ պետք է այդ ինչ որ մի հատ պատերազմա կազմակերպվի, որ այդ ամեն ինչը տրվի, այդ ազատագրված տարածքները, բան որ հենց Օսկանյանն էլ ասում էր գրավյալ տարածքներ, հիմա դարել է Օսկանյանը, չգիտեմ, սուպեր դիվանագետ է դարել, ալտերնատիվ ինչ որ խումբ է ստեղծել իր դիվանագետների, բայց ես իր հետ անձամբ հանդիպել եմ Օսկանյանի հետ, գիտեք որ թիվն էր, որ Ամերիկայի պետքարտուարներ եկել Երևան, ամռանն էր, հուլիս ամսին, այդ կինը Կլինտոնի կինը պետքարտուար չի եղել։ Կլինտոնի կինը եղել է պետքարտուար բարձր։ Քիլերի Կլինտոնը պետքարտուար չի եղել։ Չէ, այ Արթուր, պիտի մի հատ նայեմ, պիտի նայեմ մի հատ, սուտ չասեմ։ Ինձ թվում է այդ թվականներ, ինքը ասեց, մենք որ շահումյանցներով հավաքվել ենք, գնացել ենք Օսկանյանի մոտ, որ այսքան դուք Ղարաբաղ փախստականը, մի անգամ դուք չեք ասում, Շահումյանից փախել է օրինակ 20,000 մարդ, Գետաշենից փախել է 5,000 մարդ, ամբողջ ուղիղ այդ մարդիկ տողել են, դուք բանակցում եք, Շուշի են նրանք ուզում վերադառնան, Վարդան Օսկանյան, ինչի՞ չես դու մի հատ բերանդ բացում, ասում, ինչի՞ չեն հայերը վերադառնում Շահումյան։ Բանակցություններում ընդհանրապես այդ հարցը դու դնում ես, թե չէ, Շահումյանցներով մենք խումբ ենք կազմել, 7 հոգով մտանք մոտը։ Ինքը սենց բանալից ասեց, դե Շահումյանի հարցի ինքն էս բարդ հարց է, մենք դա դիտարկում ենք ոնց որ ընդհանուր փախստականների վերադարձի այդ խնդրի շուրջ, ու չկա այդպես հարց, մենք օրակարգում չունենք էլ, այսինքն մենք հետո հանդիպեցինք այդ Շահումյանցներով, հավաքվեցինք, գնացինք այդ մյուս նախարարի մոտ իրանց հետ, դրանից հետո որ մի հատ Սերժի Վախտովերը երկարել եղավ է, Ֆրանսիայում դեսպանն էր ինքը, Նալբանդյան, հա, Էդվարդ Նալբանդյանի մոտ գնացինք, Էդվարդ Նալբանդյանին ասում ենք, բա այսքան ինչի եք դուք ընդհանրապես այդ օրակարգում, ինչի՞ չեք անում ադրբեջանահայության վերադարձի հարց, հատուցման հարց, փախստականների հարց, ի վերջո մենք ամեն ինչից զրկվել են այս մարդիկ, Էդվարդ Նալբանդյանն էլ ասեց, թե այդ հարցը ընդհանրապես մեր օրակարգում չկա։ Շահումյանցներին սրանք միայն ընտրել են, օգտագործել են այն ժամանակ, երբ որ իրանց պետք էր ընտրաձայներ, գալիս են, բա ձեր հարցը կլուծվի, սա այդ քիչ փախստական, փախստականները քվեարկում են սրա օգտին կամ նրա օգտին, որպես ուղղակի համ, ոնց են հիմա արևմտա հայերին օգտագործում, չէ՞ տարբեր երկրներում իրանց ներքին ընտրական հարցերում հայոց ցեղասպանությունը կճանաչեն, սա քվեարկում են այդ տեխնոլոգիայի օգտին։ Այդտեղ սխալվում ես, որովհետև օրինակ ֆրանսահայությունը, Արթուր, այդտեղ պարադոքս ասեցիր, ֆրանսահայությունը որպես այդպիսին, եթե դա կա, ընդունենք որ կա, մենք երեկ ունեցանք եվրոպական պարլամենտի ընտրություն անցավ, եղավ այստեղ բավական լարված օր էր նաև ֆրանսիայի համար, եւ եվրոպական միության խորհրդարան մեծ ամասնություն դարձավ ծայրահեղ աչակողմյան ներկայացուցիչ, Լոպենի ներկայացուցիչ Բարդելլա, ես իրենց դեմ ոչինչ չունեմ, որովհետև այն դիաբոլիզացումը, որ իրենց շուրջը անում են, իդեպ դա էլ այդ արգիր պատմություն, որտեվ Ձախակողմյան Միտերանի օրոք նրանք ստեղծվեցին, եւ բոլորը գիտեն, թե ինչու Միտերանը ստեղծեց այդ սատանայական իբրև թե ազգային, իբրև թե բան, հիմա իրենք շատ մեղմ լսի այնտեղ ոչ մի ֆաշիստական, հետո ֆաշիզմը, նացիզմը, եւ ֆաշիզմը նացիզմը չի, նացիոնալիզմն էլ նացիզմը չի, հասկանում ես, այսինքն իրենք նացիստներ չեն, բայց հետաքրքիր բան ասեմ, ֆրանսահայությունը երբ տեղական ընտրություննա քաղաքապետական կամ բան, ընտրումա ձախերին, որտեղ նրանք խոստանում են, որ մենք ձեզ ճանաչում ենք, եթե հայաշատ քաղաքներում, եւ իրենք էստեղ ստանում են ձախերը, այսինքն սոցիալիստներին, սոցիալիստներին, հա,
ուրեմն այդ սոցիալիստները ինչ են անում, քաղաքը ավիրված է մնում, փողոցները հիմա որ, այ ես ապրում եմ Ձախակողմյա քաղաքում, անձրևա գալիս, եթե քիչ հետո պիտի գնամ հաց առնելու, ջրափոսերը, գիտես, Երևանի ինչ, Երևանը բանա, այ իսկապես, այ բայց սրա մասին երբ որ խոսում ես Հայաստանցիների հետ, իրենք չեն հասկանում, որ ես այստեղ կարող եմ փոխել դա, իրենք այդտեղ չեն կարող, բայց հայերը ինչ են քվյարկում ձախերին, որտեղ ձախերը տալիս են բնակարան, տալիս են խանութներ, սրահներ մանիկյուրի, էսթետիկայի, կահույք են վաճառում, տարածքներ են տալիս հայությանը, ձայները խլում են, եւ ես իրենց անընդհատ ընտրական շրջանում բացատրում եմ, ասում եմ, լսեք, ինչու եք հետո քվյարկում նրա օգտին, որ ձեզ այդ ամեն ինչը տվել է, եթե դու կարծում ես, որ դու արժանի չես բնակարանի մեջ ապրել, այդ տիկամուրջի տակ ապրես, այդ մի բան, բայց դու գիտես, չէ, որ դա քեզ օրենքով հասնող իրավունք է, դու պիտի ապրես, դու վերցրու ինչ որ պիտի վերցնես, բայց մի քվյարկի իր օգտին, որովհետև քաղաքը դրանից բացարձակ կանաչապատ չի, շենքեր են, չէ, մի խոսքով, քաղաքային առևտուրն է կանգնած, սեփականություն չկա, ամեն ինչ չոր պետական է եւ այլն, մեծ հաշվով քվյարկությունների ժամանակ, ընտրությունների ժամանակ հայությունը ընտրում է, գիտես ո՞ւմ, ծայրահեղ աչակողմյաններին, կարծելով, որ նրանց հայտարարությունը, որ էմիգրացիան պիտի դադարեցնել, որ գիտես, այդպիսի բան ունեն, որ էմիգրանտներ, չհասկանալով, որ ծայրահեղ աչակող, նախ իրենց ծրագրով, իրենք ձախակողմյան ծրագիր ունեն, իրենց տնտեսական ծրագիրը, իրենց կառավարման ծրագիրը, ամենից ձախեր սոցիալիստականն է, բայց անունները աչակող են, ծայրահեղ աչեր են, հետարքիր բան ասեմ, բայց հայության գլխի մեջ իրենց թվում է, որ այդ ծայրահեղ աչերը, որ գան իշխանության, ուրեմն քշելու են բոլոր մուսուլմանական ժողովուրդներին, ալժերացիներ, թունիսցիներ, մարոկացների վրա, եւ պահելու են իրենց առանց իմանալու, որ ամբողջ բժշկական առողջապահական համակարգը, բժիշկները, խոշոր օնկոլոգներ, քաղցկեղաբաններ, կարդիոլոգներ, գիտես, մեծ օրթոպեդներ եւ այլն, դրանք ենթադրենք թունիսցիներն են, թունիզի, հա, արաբներն են, մաթեմատիկայի, ֆիզիկայի այս ասպարեզը գիտնականներ, մարոկացիներն են, եթե դու գալիս ես իշխանության այդ օտարներից ազատ, իսկ հայությունը, ես մի քանի անգամ ասում եմ, դժբախտաբար երեխաներին բարձրագույն կրթության չի ուղարկում, սա էլ է հետաքրքիր ֆենոմեն, հայության մեջ բացառիկ են ընտանիքները, որտեղ երեխաները ստանում են բարձրագույն լավ կրթություն, հիմնականում խանութներում վաճառում են, չգիտեմ, ասում ես, ինչով է զբաղում, ասում ես, կոմերսի դպրոց եմ սովորում, կոմերսի դպրոցը անուն ունի, եթե դու դա չես տալիս ինձ, ես հասկանում եմ, որ դու սովորում ես, երկու ամսվա կուրս ես անցնում, որ կարողանաս վաճառել ինչ-որ շոր կամ երշիկ, այդ օտարներից շատ հեշտ ազատվել, որովհետև շատ շուտով ամեն ինչ ավտոմատ, այսինքն արդեն մենք այդ ստիպած չենք կասիրշայի մոտով անցնել, արդեն կան կասաներ, որ դու անցկացնում ես ապրանքդ, մարդ պետք չի քեզ, այսինքն երբեք ու երբեք էս հայերի ուղեղը չի մտնում, որ առաջին հերթին, եթե ծայրահեղ աչերը որոշեն իրականացնել իրենց այդ օտարներից ազատվելու ծրագիրը, ազատվելու են հայերից, որովհետև մասնագետ ֆիզիկոս մարոկացուն չեն ասի հետ դարձի Մարոկո, ինքը քո գիտությունն ա զարգացնում, ֆրանսահայության պարագային, ամերիկայի հայությունը չգիտեմ ինչպես ա վարվում, ամերիկայի հայության մեջ կրթություն ստացողներ ավելի շատ են, թեև այնտեղ վճարով է, սա էլ ա պարադոքս, ֆրանսայում բարձրագույն ուսումը ձրի ա, հա, եվրոպայում է ձրի ա, ձրի ա, բայց հայության մեծ մասը իմ միջավայրում ես որ նայում եմ, ուրիշ բան ասեմ, իմ տղաներին միշտ հարցնում եմ ամեն տարի, այդ պատոկները ես որ ընդունվում են, այդ բաները կան, երակները կան, հա, մասնագիտական, հարցնում եմ, հայ կա ձեր, լսիր, երկուսն էլ, որ տարիներով այստեղ ուսումը երկար է սովորում, ոչ մի հայ, սա ֆանտաստիկ, սա ֆենոմեն է, հասկանում ես, որտեղ ինչ-որ մեկի հետ պիտի լիներ, կուրսի մեջ մի հատ հայ էլ պիտի լիներ, չկա,
Գիտես տեղել արդեն ոնց որ չկա բարձրագույն կրթության ձգտում, ինչի, որովհետև առաջ կար բանակից ազատվելու խնդիր, բանակից ազատվում են, եթե իրանք սովորում են բուհում պետ պատվերով։ Հիմա այդ որ Կարեն Կարապետյանը օրոք հանեցին, ու այդ պայքարողները բանակի դեմ, այդ որ այդ օրենքի, հիմա բոլորը այդ բանի Արադ Միրզոյանի օգնականներն են, հիմա արտաքին գործերի նախարարը տվել այդ տղաներին, իրանք պայքարում են բանակի դեմ, ստիմուլ չկա սովորելու բուհերում, ովքեր առաջ դա էր, որ կպաշտպանեին, կսովորեին, կազատվեին բանակից, ովքեր պատերազմ էր, եւ հիմա որ բոլորին 18 տարեկանը լրանալու ստանում են, բուհ գնացող համարյա թե չկա։ Ես ենթադրում եմ, որ նաև գիտես ինչու չկա, որովհետև ու իմաստը չկա, sense բուհ գնաց սովորելը։ Հերանկար չկա։ Լավ գնաց սովորեց, լավ դիպլոմ ստացավ, լավ սովորեց։ Ենթադրենք ու դիպլոմը ստացավ, հետո ովքեր մենք մեր շրջապատում տնում ենք, որ բոլոր հաջողությունների հասած մարդիկ չակերտների մեջ հաջողությունների կրթություն չունեն։ Չունեն էլի։ Հիմա ընդհատենք ու շարունակենք մեր զրույցը։ Հա, մի ժամանակ։ Հա։ Դե մենք խոսեցինք փաստորեն շարժման ընթացքի մասին։ Ես քեզ չլսեցի, ես խոսեցի, բայց ես ուզում եմ քո կարծիքը լսել։ Մեր առաջարկները ասեցինք ինչ։ Առաջարկ, բայց քո առաջարկները շատ չլսեցի, ինչ ես առաջարկում։ Դրա համար ուզում եմ մի քիչ էլ հետ, եթե ժամանակ ունես խոսենք, եթե չէ գուցե որտեղ ես իմ առաջարկները ասեցի, թե ինչի եմ սպասում, որպեսզի հասկանամ, թե ուր ենք գնում։ Բայց թե դու ինչ ես սպասում, չգիտեմ։ Հետո մեզ քո հետ կապած ինձ հարցեր են ուղղել, ես պիտի դրանք էլ քեզ։ Լավ, դե ուրեմն առանձին հանկարծ։ Լավ, առայժմ տեսնում։ Առայժմ։